Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը, Վրաստանի նախկին նախագահ, Ուկրաինայի բարեփոխումների գործադիր խորհրդի նախագահ Միխայել Սաակաշվիլին իր աջում հրապարակում է Կատարում, նշելով, որ նա երկիր է մուտք գործել անօրինական և արդեն Վրաստանում է։ Բարի լույս, Վրաստան, Վրաստանից արդեն 8 տարի անց, գրել է Սաակաշվիլին, բացի այդ, այս գրառումը չի ուղեկցում լուսանկարով կամ որևէ այլ ապացույցով։ Եվրոպական Վրաստանի անդամները հանդիպել են դիտորդական առաքելությունների ներկայացուցիչներին, հանդիպումը տևել է 1 ժամ, ըստ Գիգի Ծերեթելի, իրենք դիտորդներին հաղորդել են նախ ընտրական ճնշումների մասին, ընդդիմության ներկայացուցիչների կարծիքով դիտորդների ժամանումը Վրաստանը ընդգծում է այս ընտրությունների կարևորությունը և հույս է հայտնում, որ ընտրությունների օրը կնվազեն իշխանության կողմից ճնշումների և սպառնալիքների ռիսկերը։ Եվրախորհրդարանի պատգամավորներ և Վրաստանի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները անդրադարձել են նախ ընտրական միջավայրին։ Հանդիպման ընթացքում քննարկել են երկրու մարկախնդիրներ և քաղաքական բևեռացման հարցը։ Այս մասին հանդիպումից հետո ասել է երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի ներկայացուցիչը։ Ամերիկացի սենատորները կոչ են անում Վրաստանի քաղաքականությունում ներգրաված անձանց անցկացնել արդար և խաղաղ ընտրություններ։ Այս մասին Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում հայտարարել է Սենատի, Եվրոպայի և տարածաշրջանային անվտանգության ենթահանձնաժողովի դեմոկրատ նախագահ Ջին Շահինը և նույն ենթահանձնաժողովի սենատորը։ Ընդդիմությունն ամփոփում է 1 ամսյա նախ ընտրական քարոզարշավը և խոսում է կառավարության կողմից թեկնածուների վրա ահաբեկման և ընտրողների կաշառման մասին։ Իշխող թիմի անդամները մեղադրանքները անհեթեթ են անվանում և բացատրում, որ ընտրություններից հետո ընդդիմությունը պատրաստվում է լարել իրավիճակը։ Կողմերը ողջում են դիտորդական առաքելությունների ներգրավումը և հույս ունեն, որ իրենց ներգրավումը կնվազեցնի լարվածությունը։ Վրաստանում վերջին 24 ժամվում կորոնավարակից մահացել է 30 պացիենտ, այս մասին տեղեկություն հրապարակվել է կառավարության էջում։ Վրաստանում արձանագրվել է 1751 դեպք, ապակինվել է 1633-ը։ Տեղական ինքնակառավարման ընտրությունները կանցկացվեն COVID կանոնակարգերին համապատասխան։ Մասնագետները բացասաբար են գնահատում այս փաստը, որ երկրում պատվաստումների գործընթացը շարունակում է դանդաղ ընթանալ։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարը ընդգծել է նաև բուստեր դոզայի անհրաժեշտությունը, հավելելով, որ հարցը կքննարկի և կլուծվի, երբ երկիրը մոտենա կրկնակի պատվաստումների թվի որոշակի շեմին։ Պատվաստումների ցածր ցուցանիշների ֆոնի մասնագետները խոսում են նաև առանձին խմբերի պարտադիր պատվաստումների անհրաժեշտության մասին։ Այդ խմբերն են բժշկական ոլորտի ներկայացուցիչները, ուսուցիչները և դպրոցի աշխատակազմը։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին, մինչ այդ ժամը։